SMEs, there are some studies that claim that there are about 20,000 SMEs that shut down within about 18,000 that shut down within the last couple of years. What could that be a consequence of? Եվ մեկ էլ կուզենայի ինքը գնահատական տալ, թե արդյոք դոլարի գործող կուրսը օբյեկտիվ կուրսը եւ արդյոք And do you think that the current dollar exchange rate is the accurate one? And because that's really an area for other IFIs, including the IMF. Այդ ուրիշ միջազգային ֆինանսական կազմակերպությունները օրինակ ԱՄՆ-ն կարող են անել. What I can say is we are very focused on local currency financing because too much of the economy is dollarized. Too much of finance, that is deposits into banks, and bank loans to companies are in dollars. Մի բան կարող եմ ասել, որ մենք շեշտադրումը անում ենք տեղական արժույթով ֆինանսավորման վրա, որովհետև չափից շատ եւ ավանդներ եւ վարկավորում այս երկրում տեղի ունենում արտարժույթով. That means when you do have a devaluation, unless the companies are generating dollar revenues, that has an impact on their financial position. Որը նշանակում է բացի այն դեպքերից, երբ ձեռնարկության հասույթը հենց արտարժույթով է, բոլոր մյուս պարագաներում արժեզրկման պարագայում դա մեծապես ազդում է վիճակի վրա ընկերության. And effectively increases credit risk. Դրանով իսկ ըստ էության ավելացնելով վարկավորման ռիսկերը. So when you have a deval like we had at the beginning of the year, of course that's going to increase credit risk and it's going to create problems for SMEs that have borrowed too much in dollars. Դե տարվա վերջում արժեզրկումը լինում, բնականաբար դա վարկային ռիսկի վրա ազդում է, փամածներն որոնք չափից շատ վարկ են վերցրել դոլարներով, վիճակը վատանում։ Local currency borrowing interest rates are higher than dollar interest rates. Տեղական արժույթով պարտ վերցնելու տոկոսը ավելի բարձր է, քան արտարժույթով։ On one hand, we're trying to, including through the pension reform, get more local currency investment capital, which should bring down interest rates. Օրինակ մի կողմից մենք փորձում ենք ավելացնելով տեղական արժույթով վարկավորումը, ավելացնելով տեղական արժույթով արկա ֆինանսավորման ծավալները կենսաթոշակային բարեփոխումների միջոցով բարելավել իրավիճակը։ But on the other hand, companies need to recognize that if they borrow in dollars, the devaluation is going to be expensive for them. Բայց մյուս կողմից դրանքները նաև պետք է իրենք հասկանան, որ եթե շարունակեն պարտքը վերցնել դոլարներով, արժեզրկումը իրենց վրա ծանր կնստի։ Բայց մոնոպոլիան ու կոռուպցիան հետև ինչ դեր կա։ Is it the monopolist or the government? I'm confused. Հիմա կառավարությունն է թե մոնոպոլիաներն են խանգարողը։ Կառավարության ներկայացուցիչները, որոնք մոնոպոլ դիրք ունեն։ Any country, if members of government have monopolistic positions, it's a serious problem, obviously. Ցանկացած երկրում եթե կառավարության անդամները մենաշնորհային դիրքեր ունեն, դա լուրջ խնդիր է։ Do monopoly and a lack of competition create problems in Armenia? Absolutely. Իսկ արդյոք մենաշնորհները կամ մրցակցության պակասը Հայաստանում խնդիրներ են առաջացնում, անշուշտ այո։ Fundamental problem, potentially the most important binding constraint to Armenia's continued development. Հիմնարար խնդիրն է եւ թերևս ամենամեծ խնդիրը Հայաստանի շարունակական զարգացմանը։ That's why there's so much effort on working on supporting the SME sector in the context of limited competition, which does limit their opportunities. Դրա համար էլ հենց մենք շեշտադրությունը դնում ենք ՀՄԶ-ները զարգացնելու համար, որպեսզի համանախագահ մրցակցությունը խթանվի։ I mean, you've all seen the figures in terms of which products are imported by just one or two or small. Բոլորը դե թվերը տեսել եք, էլի, թե որ ապրանքատեսակներն են, որ 1-2 կամ շատ փոքր խմբի կողմից են ներկրվում։ That limits the opportunities for others to be involved in those sectors. Մյուսների համար այդ ճյուղերը մտնելու հնարավորությունները դրանով իսկ սահմանափակվում են։ And you also wonder what happens behind the scenes that are just not being the import question, but other problems. Ուսուցում ես մտածել այդ ամեն ինչի հետևում ուրիշ ինչ խնդիրներ կարող են թաքնված լինել, որ կապերի միջոցով են ստիպված լինում երբեմն փոքր ընկերություններ իրենց հարցերը լուծել։ But this isn't news to anyone. Բայց դա ոչ մի նոր բան չկա ոչ ոքի համար։ And it continues to part of the dialogue of all the IFIs here, of the government, and certainly EBRD, where in the new country strategy, we're focused on bottom-up regulatory and other changes which can actually
have a direct impact on SMEs and hopefully which allow us to do more deals with them. Սա շարունակում է ֆինանսական միջազգային բոլոր հաստատությունների ներառյալ եւ ՎԶԵԲ-ի եւ կառավարության երկխոսության թեմաներից մեկը մնալ եւ մենք փորձում ենք, ինչպես ասացի, վարից վեր ուղղությամբ բարեփոխումներին նպաստել, որպեսզի հնարավորությունները ավելանան բոլորի համար։ ՎԶԵԲ-ը կանխատեսում է Ռուսաստանի համար մոտ -4%, բայց Հայաստանի համար կանխատեսում է 1-ից 3%։ And for Armenia it's 1 to 3 you revised. Հայտնի է, որ Հայաստանի տնտեսությունը մեծապես կախված է But Armenia is largely dependent on the Russian economy, so what would explain this mismatch? Okay, first, I'm not the EBRD economist. Our economists, both for Russia and throughout the region, forecast at the end of the month. Ամսվա վերջին մեր հաստատության պաշտոնական տնտեսագետի գնահատականը կհրապարակվի, պաշտոնականը դեռ հայտնի չի։ So it's not an EBRD secret that growth in Russia is off. I think -4%, 3%. Դա ՎԶԵԲ չի է, բոլորն է գիտեն, որ Ռուսաստանի թվերը կլինեն -3-4, բոլոր միջազգային ֆինանսականներն է դա են ասում։ So about Armenia, isn't it over optimistic if it's 1 to 3? Well, as I said during the press conference inside, and I've actually had an article out in the press recently about this. I mean, the numbers are what they are. The first half of the year went better than expected. Դե ես ինչպես ասացի ներսում եւ նաեւ վերջերս հոդված եմ հրապարակել դրա վերաբերյալ, այդպիսին են մեր ստացած թվերը տարվա առաջի կեսից։ We had a forecast out of -1.5% of GDP. Մերը -1-ից մինչև 5 տարվա համար։ We had a very strong agriculture year. Բայց գյուղատնտեսությունը լավ էր, նոր հանք շահագործման հանձնվեց։ Private consumption held up Մասնավոր սպառումը բավական լավ վիճակում մնաց։ Despite the fact that remittances were down from Russia, we understood by 40%. 40%-ով Ռուսաստանից իջել էին, ինչքան հասկացանք տրանսֆերները, 27% առհասարակ իջել էին։ But at the same time, imports were down also by almost 30%. Բայց մոտ 30%-ով իջան նաև ներկրումների So it showed some very nice resilience in the first half of the year. Տոկոնություն առաջի տարվա առաջին կեսում բավական լավ էր։ Consumers with less remittances, Այսինքն սպառողները միաժամանակ ավելի քիչ տրանսֆերներից փող ունեին, հետևաբար ավելի քիչ ներկրված ապրանքներ առան, որը իր հերթին տեղական արտադրության վրա չազդեց։ So it seems like they converted consumption to domestic production. Այսինքն սպառումը ոնց որ վերաարևելել են դեպի ներքին արտադրանքի սպառում։ Clearly there are pressures in the year on the exchange rate, which probably slowed down bank Տարվա lending սկզբին and ճնշումներ investment. եղան փոխարժեքի վրա, որը բանկային վարկավորումն ու ներդրումներին վրա ազդեց։ Clearly some headwinds this year, but we'll have to see how it Այսինքն comes out. Կամոտ տարի է լինելու, տեսնենք վերջում։ At this stage, I think all the IFIs are going to be forecasting positive growth in the 1 to 3% area. But I don't know the exact միջազգային բոլոր ֆինանսական հաստատությունները 1-3 սահմաններում աճ դրական կկանխատեսեն։ ՎԶԵԲ-ը իր աճը պարզապես փորձում է համապատասխանեցնել Հայաստանի վիճվարության կառավարության տնտեսական աճին, որ մեծ տարբերություն չկա, չլինի։ At any point in time when you make a forecast, Ցանկացած պահի, երբ նման կանխատեսում եք անում, it's just an educated guess about what's going to happen. ընդհանրապես կռահում ես անում, առանց թե ինչ կարող է տեղի ունենալ։ You have to separate things. There are Պետք է մեկը մյուսից տարբերել։ underlying fundamentals, that is things that are really happening that are impossible to observe. Այն հիմնարար բաները ֆունդամենտալ որ տեղի են ունենում, այն ինչ որ իրականում է տեղի ունենում, դիտարկել ուղղակիորեն հնարավոր չի։ Then you have indicators of those fundamentals which try to measure Այդ ֆունդամենտալ imperfectly երևույթների what's happening. ցուցանիշները կան, որոնք ոչ կատարյալ փորձում են արտացոլել, թե ինչա կատարվում։ And then and they only come out after a lag, and then you have the reaction to the news of those indicators, which also has an impact. Այդ ցուցանիշները որոշակի ժամանակային ուշացումով են ի հայտ գալիս, որից հետո հրապարակվելով առաջացնում են նաև արձագանք, որը էլի հեռացած է իրական պատճառից։ It's a dynamic process. Դինամիկ գործընթաց է։ Of course we update. We did our last forecast earlier in the year. Դե մենք բարձր որ մենք թարմացնում ենք։ Նախորդ տարվա սկզբին 6 ամիս արդեն անցավ։ More information comes out. Լրացուցիչ ծավալա ինֆորմացիա։ Especially from the Department of Statistics. Մանավանդ հենց վիճակագրությունից, ակնհայտորեն իրանցել ենք And it օգտվում։ helps us understand what's actually Որը մեզ happening օգնում է հասկանալ իրականում ինչ է տեղի and ունեցել, update our forecast. թարմացնելով ըստ այդմ եւ կանխատեսում։